Սուրբ Ծննդյան տոների առաջին օրը բասկետբոլի ազգային միության կանոնավոր առաջնությունը մասկացվեցին 4 հանդիպում։ Սան Անտոնիո սեփական խաղահարապարակում 119-100 հաշվով ջարդախեց Չիկագո Բուլսին։ Դաշտի տերերի հարձակվող Լամարկուս Օլդրիջը իր անվան դիմաց գրանցեց 33 միավոր։ Օկլահոմա Սիթին իր երկրպագուների աջակցությամբ հաղթահարեց Մինեսոտայի արգելքը 112-100։ New York Knicks-ը սեփական հարկի տակ 114-119 հաշվով պարտվեց Boston Celtics-ին։ Օրվա կենտրոնական խաղում հանդիպեցին անցած առաջության հաղթող Cleveland-ը և փոխ-չեմպիոն Golden State-ը։ Հյուրերի հարձակող Kevin Durant-ը չնայած 36 միավոր վաստակեց և ճանաչվեց հանդիպման լավագույն խաղացող, սակայն դա բավարար չեղավ վերջնական հաջողության համար։ Cleveland-ը հաղթեց 109-108 հաշվով և բարձրացավ 3-րդ տեղ։ Golden State-ը 59 միավոր շարունակում է ընթանալ մրցաշարային աղյուսակի առաջին հորիզոնականում։ Լեհաստանի 2016 թվականի լավագույն ֆուտբոլիստը ճանաչվել Մյունխենի Բավարիայի հարձակվող Ռոբերտ Լևանդովսկին։ 28-ամյա ֆուտբոլիստը 6-րդ տարին անընդմեջ արժանացավ այդ կոչմանը։ Երկրորդ տեղը զբաղեցրել է Մոնակոյում հանդես եկող հարձակվող Կամիլ Գլինկը, որը 50 ձայնով հետ մնաց Ռոբերտ Լևանդովսկուց։ Բրազիլական Էսպորտե հանդեսի հասման արդյունքներով 2016 թվականի Եվրոպայում հանդես եկած լավագույն բրազիլացի ֆուտբոլիստը ճանաչվել անգլիական Լիվերպուլի կիսապաշտպան Ֆելիպե Կոուտինյոն։ Նա վաստակել է ձայների 48%-ը։ Երկրորդ տեղը զբաղեցրել է Բարսելոնայի հարձակվող Նեյմարը, իսկ լավագույն եռյակը եզրափակել է Մադրիդի Ռեալի պաշտպան Մարսելոն։